Շնորհակալություն։ Սելյա Այնակիցներ, նոյեմբերի 9-ից հետո Հայաստանում հայտարարվեց, որ բացվում է խաղաղության դարաշրջան, ինչը ենթադրում էր ուղղակի եւ անուղղակի հետևանք Ադրբեջանի հետ սահմանի հստակեցում, այսինքն սահմանազատում եւ սահմանագծում, ինչպես նաեւ կոմունիկացիաների ապաշրջափակում։ Դրա մասին խոսվել է, կառավարությունը դա հրճակել է որպես գերակայողություն։ Այս գործընթացում առանցքային, անվտանգային նշանակություն ունի այսպես կոչված միջանցքի կամ միջանցքային տրամաբանությունը, և որպեսի ամեն ինչ պարզ դառնա, ես ուզում եմ նախ վերահաստատեմ, ինչ որ լսել եմ ձեզանից, որ միջանցք չի լինելու, և որպեսի մենք կարողանանք ընկալել, թե ինչ է միջանցքը ձեր ընկալումով, որ չի լինելու, որ դուք պնդում եք այդպես, ես ուզում եմ բերել 4 հիմնական բաղադրիչներ, որոնց առկայությունը մեզ, մեր ժողովրդին, ձեզ, միջազգային հանրությանը կհամոզի, որ դուք հաստատակամ եք ձեր դիրքորոշման մեջ, առ այն, որ Հայաստանի տարածքով միջանցք չի լինելու։ Դա առաջին բաղադրիչը, որ սահմանին կանգնելու են Հայաստանի Հանրապետության սահմանապահները, որ այդ ճանապարհով Հայաստան մուտք գործող ապրանքների և բեռների նկատմամբ մաքսային հսկողություն իրականացնելու են Հայաստանի մաքսային ծառայությունները։ Երրորդը, այդ ճանապարհին տեղի ունեցած պատահարները, միջադեպերը հետաքննելու են Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները, և չորրորդը, բոլոր տեսակի կոմունիկացիաները կառուցվելու են Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցներից։ Այս 4 բաղադրիչի առկայությունը երաշխավորում է միջանցքի բացակայությունը, այսինքն գործում է ստանդարտ սխեմա։ Հիմա հարցս ուղում եմ Նիկոլ Փաշինյանին, որպեսզի ինքը այս ամբյոնից հրապարակավ հաստատի առ այն, որ այս 4 բաղադրիչները առկա են լինելու բանակցվող և ստորագրվելիք միջազգային փաստաթղթում։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Նախ սկսեմ նրանից, որ եթե ձեր տրամաբանությամբ առաջնորդվենք, Հայաստան իրան սահմանին կանգնած են ոչ Հայաստանի Հանրապետության սահմանապահները, հետևաբար Իրանի Իսլամական Հանրապետությունից դեպի Հայաստան եկող ճանապարհը միջանցք է, թե միջանցք չի։ Մնացած հարցերով, մնացած կետերով համաձայն եմ, որովհետև ակնհայտ բաներ եք ասում, և ինչը արձանագրված է արտաքին գործերի նախարարության նախորդ օրը հրապարակված հայտարարության մեջ։ Բայց ես էլի ուզում եմ, որ մենք մի բան պայմանավորվենք, մենք կոմունիկացիաների բացում այո ապահովելու ենք, և դա մենք դրանում շատ հետաքրքրված ենք, և արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ էլ այդ ամենը շատ հստակ արձանագրված է։ Ես կուզենայի, որ մենք հարցը բաժանենք 2 մասի, հարցի իրավական հատված և հարցի լոգիստիկ հատված, այսինքն տեխնիկա, տրանսպորտային հատված։ Հարցի իրավական հատվածին արդեն իսկ հրապարակային պատասխան հնչել է, այդ թվում Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության հրապարակած տեղեկատվական նյութի առնչությամբ, և մեզ թվացել է, որ այս ընդ որում արձանագրվել է, որ Եռակողմ աշխատանքային խմբում բոլոր մասնակիցների մասնակցությամբ ձեռք է բերվել համապատասխան պայմանավորվածություն, հետևաբար որ ճանապարհը պիտի լինի Հայաստանի սուվերենության ներքո և Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ պիտի գործի, դա մեր ընդհանուր ընկալումն է, որը երկաթուղին նաև, որը արձանագրված է արտաքին գործերի նախարարության մեջ, այսինքն դա Հայաստանի Հանրապետության պաշտոնական տեսակետն է։ Ինչ վերաբերվում է երթուղիներին, երթուղիների հարցը ես կբաժանայի 2 մասի, երկաթուղային երթուղի, որտեղ ըստ էության մենք մի տարբերակ ունենք, դա Երաս, Օրդուբաթ, Մեղրի հորադից երկաթուղին է, որը պետք է վերականգնվի, հայաստանյան հատվածը բնականաբար հայաստանյան ներդրումների հաշվին, ավտոմոբիլային ճանապարհների հետ կապված մենք մի քանի տարբերակներ ենք քննարկում, և հույս ունեմ, որ մենք կգանք արագ լուծումների
Եվ համաձայնությունների։ Իսկ մնացած մասով, սահմանապահների մասը ինչու ընդգծեցի, որովհետև մենք ունենք կոնկրետ դեպք, երբ որ ձեր ասած պարամետրը այդքան էլ այդպես չի։ Ես չեմ կարծում, թե Իրանից Հայաստան մտնող ճանապարհը միջանցք է։ Մնացած մասերով այո։ Արձագանք։ Շատ լավ, իհարկե, իհարկե պետք է ընդգծել, որ դուք համաձայնեք եւ դուք այս պահին հայտարարում եք, որ Ադրբեջանից Հայաստան մտնող ճանապարհների վրա լինելու են Հայաստանի Հանրապետության մաքսային ծառայության մաքսակետեր եւ զննությունը անց ընկնելու Հայաստանի մաքսային ծառայությունը։ Սահմանապահ ծառայությունը կամ միջպետական պայմանագիր, որը կնքված է Ռուսաստանի Դաշնության հետ եւ նրա հետ համատեղ իրականացվում են այս սահմանների պահպանությունը, բայց այնպես չի, որ այս սահմանապահները այնտեղ կանգնած չեն։ Դա պարզ է։ Եվ մի բան է, քանի որ այդ միջանց կոչվողը, Զանգեզուրի միջանց կոչվողը ունի աշխարհակաղակական նշանակություն, իրականում խիստ վտանգավոր է Հայաստանի Հանրապետության համար, եւ ենթադրելի է, որ այդ իմաստով կարող են լինել եւ սպառնալիքներ եւ ճնշումներ, որովհետեւ այն թուրքական աշխարհը միավորող այսպես պորտալարի դեր պետք է կատարի։ Ինձ համար իրականում հետաքրքիր է, եթե իրավիճակը հասնի, ճնշումները հասնեն այն աստիճանի, որ այլևս հնարավոր չլինի բանակցություններով խնդիրը կարգավորել եւ արդեն լինի սպառնալիք պատերազմի, դուք գիտակցելով լրջությունը, գիտակցելով պահի կարևորությունը եւ անվտանգային նշանակությունը, պատրաստ կլինեք հրաժարվել ձեր պաշտոնից, հետաձգելու կամ թույլ չտալու պատերազմը, եւ դրանով երկրորդ անգամ նորից էլ իշխանությունը պահելու նպատակով նորից էլ չգնանք պատերազմի մեջ, եթե հնարավոր է հստակ ասեմ։ Կներեք, ես նախ ուզում եմ իմանամ, թե դուք ով եք եւ ում եք ներկայացնում ես դահլիճում, երբ որ խոսում եք ադրբեջանական տերմինաբանությամբ։ Ես էլի այն մյուս հարցի ժամանակ էլ ասացի, հիմա էլ եմ ասում, դուք այսօր այս ձեր հարցի մեջ ներկայացնում եք Ադրբեջանի Հանրապետությունը, եւ ես չեմ վախենա դա ասեմ, նա ինձ համար հստակ է, եւ ինձ համար միշտ էլ հստակ է եղել, որ այո, Հայաստանի Հանրապետությունում կան ազդեցության ցանցեր, եւ ես հենց հիմա մենք բոլորս ուղի եթերում տեսանք այդպիսի ցանցերից մեկի գործունեության արտահայտությունը, եւ ես սրանում չեմ կասկածում, դուք այս Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի դահլիճում ադրբեջանական նարատիվ տարածողն եք, եւ ես սա ուզում եմ, որ մենք բոլորը շատ հստակ արձանագրենք, եւ ես զարմացած չեմ, որովհետեւ ես այն գլխից գիտեի, որ ոչ միայն ձեր, այլև ընդհանրապես ձեր քաղաքական ուժի առաքելությունը Հայաստանում օտար քաղաքական նարատիվներ զարգացնելն է, եւ ես խորհուրդ եմ տալիս ձեզ դատի տալ, եւ մենք առիթ կունենանք դա ապացուցելու։ Շնորհակալ եմ։